Phoenix Premium AI։ Դա հենց այն ծրագիրն է, որը որ պետք է սկսնակներին, որպեսզի հեշտանա իրենց թրեյդինգի վերլուծությունը։ Բարև բոլորին, դուք Phoenix Trading ալիքում եք, ձեր հետ է Պավլե Մկրտչյանը, ով ձեզ սովորեցնում է թրեյդինգ լրիվ անվճար։ Այսօր ես մի քիչ պաշտոնական եմ հագնված, բայց դա նրա համար չէ, որպեսզի ես ձեզ համոզեմ, որ ես հարուստ թրեյդեր եմ, այլ ուղղակի նրա համար, որ ես եկել եմ ռեստորանից և պետք է կրկին գնամ ռեստորան։ Ուղղակի եկել եմ, որպեսզի վիդեո նկարեմ ձեր համար, և ցավոք սրտի իմ առաջին վիդեոն չստացվեց, այն անջատվեց և ես չեմ կարող ձեզ ցուցադրել, թե ինչպես ես այս ծրագրի օգնությամբ Euro USD-ին աշխատեցի այսքան գումար։ Եկեք ես կրկին կատարեմ վերլուծություն այս մեր ծրագրի օգնությամբ և հուսով եմ այս անգամ մեր վիդեոն չի անջատվի։ Ովքեր ընդհանրապես չեն տիրապետում թրեյդինգին, ապա մեր ալիքի պլեյլիստում կա թրեյդինգ 0-ից վիդեոներ, որոնց հետ ծանոթանալուց հետո դուք կարող եք արդեն դիտել այս վիդեոն։ Այս ծրագիրը այնքան հեշտ է աշխատում, որ ես այն տեղադրեցի մեր փակ ալիք և ասեցի կնկարեմ վիդեո, բայց դրա կարիքը ընդհանրապես չկա։ Ահա, հիմա եկեք ես ձեզ ցուցադրեմ։ Նախ առաջինը, սա OTC չէ, սա հենց TradingView կայքի իրական արժույթներն են միացված։ Եվ հիմա ձեզ կցուցադրեմ, և մեր մոտ այս վերլուծությունը իրականանում է 5 րոպեանոց time frame-ով։ Հիմա, ինչ ենք անում մենք։ Ես տեղափոխվում եմ մեր Pocket Option կայք, որտեղ որ ես կատարելու եմ իմ թրեյդը, և ուղղակի ուզում եմ տեսնել, թե որ արժույթն են մեզ ավելի շատ տալիս գումար, այսինքն որի տոկոսն է ավելի շատ վճարման։ GBP AUD 87%։ Եկեք տեսնենք, թե մեր ծրագիրը ինչ խորհուրդ կտա մեզ։ Հիմա ինչ եմ անում ես։ Գրում եմ start, այ, գրում եմ start, այս անգամ ճիշտ, ահա, հիմա GBP AUD, եկեք գտնենք այդ արժույթը, GBP AUD, վերլուծում եմ, թրեյդ չկատարել, այսինքն սա լավ սիտուացիա չէ, որպեսզի մենք կարողանանք կատարել թրեյդ։ Փնտրում ենք ուրիշ արժույթ, Euro AUD, հիմա գտնում ենք Euro AUD, ահա, թրեյդ չկատարել, այսինքն կրկին լավ սիտուացիա չէ։ Ավելի լավ մենք կխնայենք մեր գումարը և չենք կորցնի։ Եկեք փնտրենք։ Վերջապես ես գտա արժույթ, որը որ մեզ տվեց սիգնալ, ուղղակի ես ուզում եմ տեսնել, որ արժույթն է, Euro CAD, և ես ուղղակի ուզում եմ, որ Euro CAD-ը ունենա լավ տոկոս։ Ահա, 50%։ Այ, չէ, ոչ, 50%-ը ես հաստատ չեմ կատարի թրեյդ։ Եկեք ուրիշ արժույթ գտնենք։ USD CHF-ը մեզ մոտ տվեց վաճառք։ Եկեք տեսնենք ինչ տոկոս կա։ USD CHF 63%։ Այ, 63%։ Ոչ, 63%-ը նույնպես չեմ կատարի։ Ահա, USD CHF տվեց վաճառք վերջապես, ես գտա արժույթ, որը որ մեզ ասեց կատարել վաճառք։ Հիմա, ինչ պետք է անենք։ Նախ առաջինը, դուք չպետք է այսպես սիգնալից հետո միանգամից կատարեք թրեյդ։ Ուղղակի ես արեցի, որպեսզի պահը բաց չթողնեմ և ձեզ վերջապես ցուցադրեմ իմ այս ծրագրի աշխատանքը։ Մենք սիգնալը ստանալուց հետո տեղափոխվում ենք TradingView կայք։ Մեր մոտ USD CHF-ն է, ահա, USD CHF, վաճառք։ Ինչ ենք տեսնում մենք առաջին հերթին։ Մենք տեսնում ենք թրենդ, ահա։ Մենք տեսնում ենք լավ մոմեր, կարմիր մոմեր, որոնց մարմինը մեծ է, իսկ ստվերները շատ փոքր։ Հիմա, եկեք ես ձեզ ցուցադրեմ այս մեր լավ դիմադրության հատվածը և այս հատվածները, նայեք, ես այս հատվածները նշում եմ նրա համար, որ եթե նույնիսկ ես գնամ մինուս և մեր գինը բարձրանա և հասնի այստեղ, այստեղից ես կկատարեմ կրկին վաճառք և կաշխատեմ ավելի շատ գումար, քան նախատեսել էի։ Այսինքն, Եթե մեզ մեր trading-ը չտա հիմա գումար, մենք կաշխատենք ավելի շատ, քան նախատեսել էինք։ Հիմա եկեք հասկանանք ինչու մեզ ասեց մեր ծրագիրը կատարիր վաճառք։ Առաջին հերթին թրենդը ուղղված է դեպի ներքև, այսինքն մեր մոտ իջնող թրենդ է։ Երկրորդ հերթին մենք ունեինք, հիմա էլ ունենք իհարկե, լավ մոմեր, կարմիր մոմեր, նայեք ինչ մեծ է այս մոմերի մարմինները և եկեք տեսնենք վերջին կանաչ մոմը, վատ մոմ, փոքր մարմին, մեծ ստվերներ, ահա։ Եվ ծավալները մեր մոտ մեծանում են, նայեք, մեր կարմիր ծավալները շատ բարձր են և գնալով ավելի են մեծանում, այսինքն դա նշանակում է, որ մեր մոտ ուժեղ վաճառողներ կան և մենք իհարկե վաճառողների կողմից ենք, քանի որ մենք նրանց կողմից ենք, ովքեր որ ավելի ուժեղ են։ Ահա։ Հիմա եկեք տեղափոխվենք մեր Pocket Option կայք և հասկանանք, թե ինչպես կավարտվի մեր այս գործարքը։ Հիմա ասեմ իմանաք, այս ժամին այդքան լավ սիտուացիաներ չկար trade կատարելու համար և ես ուղղակի հազիվ գտա սիտուացիա, որտեղ որ մեր ծրագիրը մեզ թույլատրեց կատարել trade, այսինքն մեր ծրագիրը ուղղակի չէր ուզում, որ մենք կորցնենք գումար կամ ավել սթրեսի ենթարկվենք և աշխատենք դագոններով։ Ահա, ասեմ իմանաք, այս ծրագիրը լրիվ անվճար է և այն եթե օգտագործի շատ խելացի և կարգապահ մարդ, ապա այս ծրագրի օգնությամբ նա կսովորի trading։ Այս ծրագիրը լրիվ անվճար է, ուղղակի այն մարդկանց համար է, ովքեր որ կան մեր փակ ալիքում, ինչպես մուտք գործել մեր փակ տելեգրամյան ալիք։ Ասեմ, դուք պետք է գրանցվեք Pocket Option կայք մեր հղումով, որը որ ապիսանիայի բաժնում է և կա նաև մեր բաց տելեգրամյան ալիքի ամրացված հաղորդագրության մեջ, դրանից հետո դուք ձեր բալանսը համալրում եք ընդամենը 20 դոլար, 8000 չնչին դրամ եք համալրում, ահա համալրման կոճակը, և դրանից հետո գրում եք մեր մոդերատորներին։ Մեր մոդերատորների Telegram account-ը կա ապիսանիայի բաժնում և բաց տելեգրամյան ալիքի ամրացված հաղորդագրության մեջ։ Երբ որ դուք կատարեցիք այդ պայմանները, գրեք մեր մոդերատորներին ձեր ID-ն։ ID-ն կարող եք իմանալ սեղմելով այս ձեր աջ կողմի ավատարկի վրա, ձեր ID-ն կցուցադրի ձեզ այս կայքը, այդ ID-ի թվերը դուք տեքստով copy եք անում և ուղարկում եք մեր մոդերատորներին։ Մեր մոդերատորները ստուգում են կատարել եք դուք պայմանները, թե ոչ, և եթե կատարել եք, տալիս են ձեզ մուտք մեր փակ տելեգրամյան ալիք, որտեղ դուք ստանում եք երկու ծրագիր։ Առաջին ծրագիրը այս ծրագիրն է, որը որ աշխատում է այս արժույթներով, մեր TradingView կայքի արժույթներով, իսկ երկրորդ ծրագիրը, մեր հին ծրագիրը, դուք կարող եք կատարել OTC արժույթների վերլուծություն, այս OTC արժույթները, որը որ չկա TradingView կայքում, կա միայն Pocket Option կայքում, և բացի դրանից դուք կլինեք իմ թիմում և եկեք տեսնենք, մենք փակվեցինք պլյուս և աշխատեցինք գումար։ Եկեք մի հատ էլ ես այսպես ուզում եմ կատարել մեկ րոպեով վաճառք և մի քիչ էլ աշխատեմ գումար։ Եվ եթե դուք հայտնվեք մեր փակ տելեգրամյան ալիքում, դուք կլինեք իմ թիմից և դուք առաջինը կստանաք այն ամենալավ բաները, որը որ ես կկարողանամ տրամադրել։ Իհարկե, իմ բաց տելեգրամյան ալիքի թրեյդերները նույնպես կստանան, բայց փակ տելեգրամյան ալիքը համարվում է պրակտիկ ալիք, այսինքն, եթե դուք գրանցված եք մեր հղումով և եթե ունեք բալանսին գոնե 20 դոլար, դուք պատրաստ եք արդեն պրակտիկ գիտելիքներ ստանալու և դուք կկարողանաք ստանալ պրակտիկ գիտելիքներ, այսինքն դա պրակտիկայի համար նախատեսված ալիք է։ Եթե ուզում եք ստանալ պրակտիկ գիտելիքներ, ապա կատարեք պայմանները, գրեք մեր մոդերատորներին և ստացեք մուտք դեպի մեր փակ տելեգրամյան ալիք։ Հիմա ես ձեզ դա չեմ ցուցադրի, ուղղակի ապիսանիայի բաժնում փնտրեք ձեզ հետաքրքրող բոլոր հղումները։ Ահա, այս ծրագրի օգնությամբ ես այ այսքան աշխատեցի։ Ցավոք սրտի այս սկզբի գործարքները ես չկարողացա ձեզ ցուցադրեմ, քանի որ իմ վիդեոն դատարեց և ես տեղյակ չէի դրա մասին։ Ես շնորհակալ եմ այն մարդկանցից, ովքեր որ ցուցադրում են ակտիվություն մեր ալիքում։ Եթե չլինեիք դուք, չէր լինի նաև այս ալիքը։ Ցանկանում եմ բոլորիդ լավ օր և հաջողություն։